Երեխեք, բայմացեք, որ Ֆուլհաուս չի լինելու։ Ինչի՞։ Ասում են, վերջին եթերաշրջանից հետո բոլոր դերասանները երբ կռվել են։ Ու այդ կռիվը այնքան է թեժացել, որ բոլորին աշխատանքից հեռացրել են։ Ես նույնիսկ լսել եմ, որ իրար տեսնում են բարևել չեն տալիս։ Իսկ ո՞վ է թեյքերները պատմել։ Ներսի մարդը ասել։ Ուրեմն կգնաք այդ ձեր ներսի մարդուն կասեն, որ Ֆուլհաուսի դերասանները երբեք իրար հետ չեն կռվել։ Նոր Ֆուլհաուս։ Ֆուլհաուս հոկտեմբերի 8-ից Armenia TV-ի եթերում։ Ու եթե հանկարծ հարցնեն, ո՞վ է ասել, կասեք ներսի մարդը ասել։ Լավ։